Ես ինքս սոցիոլոգ եմ, համար եմ բավականին կենտրոնացած այդ ազգային խնդիրների վրա եւ ինձ մտա հիմնական դա մեր ազգային խնդիրն է, բայց բարձր համամարտական խնդիրներ են դրան եւ սենարները ես եմ անում, բավականին ես եմ անում։ Եթե ոչ մեն այլ ընկերները, որոնք մասնակցում են ֆիլմերին, որը եթե նվիրված չնես այս տեսի ֆիլմերին, չես դիմում։ Շատ օպերատորներ են նեղան թողում դուն դեսի։ Դժվար է ձեզ հետ աշխատել։ Իմ հետ աշխատելը շատ հեշտ է եւ շատ դժվար։ Ինչու արեշտ, ինչու արեշտ։ Ինչու արեշտ, մոնակիտակ։ Այս նրանը, որ ես շատ կարճ եմ անցնել, որը 3-4 ժամ ոչ ավելի։ Կապրիզներ չունեմ, ասենք, կարված ասենք տեխնիկայի կամ նյութի կամ տեսանդի վերաբերյալ, որտես ասենք չէ, պետք է անպայման գնաց կասենք ստեղով։ Չէ, անպայման պետք է հատվեն թափշի շորեր, չէ, անպայման պետք է ես անեմ, թե չէ, անպայման ես ամեն հասարակ բանան դիմիս բանվոր ինքս առաջինը, կինոպերատոր եմ եղել երևի գիտեք, ոս կինոպերատորի օգնական եմ եղել և գիտեմ այդ սրբությունը աշխատանքի։ Դժվարն այն է, որտեղ ես ուզում եմ, որ այդ ֆիլմը միջև էլ նվիրված մնա։ Նվիրվածությունը ինձ համար շատ կարևոր է եւ հավատալի։ Իսկ իրանք կոպերատորները շատ իրանց բունը փոխող դեպոների նման են։ Եվ բավականին կարիք կա օպերատորների եւ բունը փոխում են շուտ։ Իսկ ես այդ